Պարոն Պապոյան, Տիկինդավոյան, եթե պոպուլիզմի եւ դեմագոգիայի մրցույթ լինի, հանգիստ եղեք, ձեզ հաղթող չի լինի, այդ մասով կարող եք հանգիստ լինել։ Պարոն Թորոսյան, կարծում եմ առնվազն բարոյական չէ դասեր տալ, մանավանդ որ հատկապես աթեիստեք քրիստոնյաներին։ Մենք շատ լավ հիշում ենք ձեր հայտարարությունները, կորոնավիրուսը որ սովորական գրիպ է, պետք չէ դիմակ դնել եւ որ չեք պատրաստվում ձեր երեխաներին չուղարկել դպրոց։ Հիմա պարոն Քերոփյան, ես այսօր սպասում եի, որ դուք պատերազմի ձեր մասնակցության վերաբերյալ մեջբերումներ անելու փոխարեն կներկայացնեք մեր գործընկերներին այն թվերը, որոնք ներկայացրեցիք հանձնաժողովի նիստի ժամանակ, համաձայն որոնց համախառը ներքին արդյունքի ծավալը կավելանա 88.6 միլիարդ դրամով, համախառն թողարկման ծավալը կավելանա 123 միլիարդ դրամով, առևտրի թողարկումը կավելանա 47.5 միլիարդ դրամով, արդյունաբերության թողարկումը կավելանա 35.4 միլիարդ դրամով, գյուղատնտեսությունը, շինարարության թողարկման ծավալները կավելանան, ծառայությունների թողարկման ծավալը կավելանա։ Ես սպասում եի, որ այսօր հատկապես երբ որ հանձնաժողովի նիստի ժամանակ ձեզ համառորեն փորձում էինք ձեր բերանից պոկել, թե ինչի հիման վրա են հիմնված այս թվերը, դուք կներկայացնեիք մեր բոլոր գործընկերներին, թե ինչպես է հնարավոր լինելու 5 օրվա մեջ ապահովել այս թվերը։ Հուսամ ձեզ չի վախեցրել հանձնաժողովի նիստի ժամանակ մեր այն հայտարարությունը, որ մենք շուտով նախաձեռնությամբ ենք հանդես գալու և սուտը քրեականացվելու է։ Ես ակնկալում եմ, որ ձեր եզրափակիչ ելույթում դուք ի վերջո մի կողմ դնելով պոպուլիզմը և դեմագոգիան կներկայացնեք այս թվերի բացվածքը։ Ես հուսով եմ, և գիտեք ինձ զարմացնում է, երբ որ այստեղ բանակից են խոսում, անվտանգությունից են խոսում, դուք ուտելուց եք խոսում, նոր տարվա մասին են խոսում, դուք էլ ուտելուց եք խոսում, ես չեմ հասկանում, ինչ են բոլոր ասոցիացիաները գնում ուտելու վրա, նոր տարվա հետ պետք չի ասոցացնել ուտելը, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։